Ես ակնկալիք ունեմ, որ ինչ որ պահի բավականին մեծ միասնություն է լինելու, եւ իմ ցանկությունն է, եւ նաեւ ենթադրում եմ, որովհետեւ միակ ճանապարհն է համախմբումը, հիշել, որ կուսակցական եւ խմբային շահերը երկրորդական չէ, տասներորդական, հարյուրերորդական ավելի հետ են, քան մեր ազգային եւ պետական շահը, եւ բոլորը պետք է համախմբեն այդ գաղափարի շուրջ։ Այսօր ինչի մեջ ենք, եւ մենք անպայման պետք է դուրս գանք այս վիճակից, եւ դրա միակ բանալին դա միասնությունն է, դա համախմբումն է։ Բոլորը միասին պետք է համախմբվեն, եւ ես կարծում եմ շատ ավելի հեշտ է լինելու։ Եւ մենք տեսնում ենք նաեւ հիմա ինչ որ բաներ կան, ուսումնասիրություններ կան եւ այլն, առաջվա պես չէ մեր ժողովուրդը, այսինքն մի քանի տարի առաջ ինչ որ բաներից, նաեւ վախի մթնոլորտ կար պատերազմից հետո եւ այլն, հանկարծ ուրիշ բան չլինի եւ այլն եւ այլն, բայց այսօր բոլոր խաղաքարտերը, այդպես ասած, բաց են արդեն, եւ մեր ժողովուրդը, կարծում եմ, հենց բանիվով է ընտրելու, հենց արժեքներով է ընտրելու, հենց գաղափարներով, հենց ինքնությամբ է ընտրելու, ես հավատում եմ։